Վարդան Պետրոսյան. Նոր շրջադարձային ներկայացում. Օրորոցային պատվիրան. Հումոր. Ստենդափ. Թատրոն և բազում այլ ժանրերի միաձուլում, որ հատուկ է միայն Վարդան Պետրոսյանին. Ապրիլի 23-ին, միայն մեկ օր Մոսկվայի կենտրոնում, Զուևի անվան մշակույթի տանը, Վարդան Պետրոսյանի օրորոցային պատվիրանը. Տոմսերը հասանելի են Համերգ.ru կայքում և Մոսկվայի բոլոր տոմսարքերում. Հեռախոս 649-659-7, կոդ 495. Օրորոցային պատվիրան, ներկայացում, որ ստիպում է վերաիմաստավորել հայ մարդու ներաշխարհը։